Pașinyani անկեղծ խոստովանությունը հայկական ֆաշիզմի օրինակ են համարում հայրենիքի փրկության շարժման առաջնորդները։ Եղամանուկյանը ոչ վաղանցյալի պատմությունն է հիշեցնում։ Երբ որ հերթով ֆաշիստները գալիս էին կոմունիստների հետևից, հետո սոցիալ-դեմոկրատների, հետո մյուսների, հետո միջև եկան այն մարդու հետևից, որ հույս ուներ, որ ֆաշիստները իր հետևից չեն գալու։ Հայաստանի հանրապետության քաղաքացի, հիշի, քո հետևից էլ է գալու Նիկոլը, Նիկոլը պայմանական եմ ասում, քո հետևից էլ է գալու հայկական ֆաշիզմը։ Իշխան Սաղաթելյանը խոստանում է թույլ չտալ, որ որևէ մեկը գնա Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետևից։ Նիկոլ, այնպես մի արա, որ այս ժողովուրդը գա քո հետևից, եթե գա քո հետևից, ես բոլորը դուքեր չի փրկելու։ Հայաստանի ներքաղաքական իրավիճակը աննախադեպ է ու աշխարհի համար չտեսնված, Վազգեն Մանուկյանն է նկատում, ոչ մի երկրում չի լինում այսպես, որ երկրի վարչապետը մնա աթոռին կարճած, երբ նրա հրաժարականն են պահանջում ժողովրդի 80%-ը, հանրապետության նախագահը, երկու կաթողիկոսը, գիտությունների ազգային ակադեմիան, բանակը։ Բանակը ոչ միայն շտաբի ղեկավարի կողմից հրաժարական պահանջեց, այլ նաև 5 կորպուսի հրամանատարներ, բոլոր բարձրաստիճան զինվորականներ։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը? Անօրինական հրամանագիր նրան աշխատանքից հեռացնելու։ Ժամանակությունն ասում են, որ կա որոշակի ժամանակ, որից շուտ դու շտաբի մետին հանել չես կարող, օրենք ասում է, որ այդ ժամկետը 5 տարի է, այսինքն ինքը ոչ մի իրավունք չուներ այդ բանը անելու։ Ըստ Մանուկյանի, Փաշինյանի իշխանության առաջին հենարանը բանակն է, երկրորդը ոստիկանությունը։ Եթե բանակը դեմ է Փաշինյանին, ոստիկանությունը ոչինչ չի կարողանել, կարծում է Մանուկյանը։ Եթե բանակը ուժեղ կանգնած է, ոստիկանությունը չի կարողանա թփրտալ։ Եվ երկրորդը, ես ճանաչում եմ ոստիկանության բազմաթիվ շատ արժանավոր սպայեր կան, բոլորն էլ դեմ են։ Երբեմն վախենում են, որ իրենց աշխատանքից հանեն, ոմանք ինքնուրույն են դուրս գալիս, ես պարտավորվում եմ, որ նոր իշխանությունները բոլոր նրանց, ով քաղաքական պատճառով ինքնական կամ զորով հեռացվել է աշխատանքից, կվերականգնվեն նույն աշխատանքի։ Ոստիկանների այդ շփումներից Գեղամ Մանուկյանը տպավորություն ունի, որ Փաշինյանը նրանց վերաբերվում է ստրուկների պես, որոնց լավ վճարում են հավատարմության համար։ Նիկոլը տեսել է, որ այդ ոստիկաններին պարգևավճար, որ տալիս է, այդ ոստիկանները ստրուկի պես են տառայում, ստրուկի պես, փողը տալիս է, դուք են տառայում է, ծառայում է, ամատ ունեցեք, ոստիկաններ, ամատ ունեցեք, մի հատ նայեք զինվորականների, նայեք հրամանատարների, որոնք վտանգում են իրենց ծառայությունը, իրենց, բայց մի մասը չինել վեր, երկիրն է վարի գնում, իսկ դուք հլը մենակ ձեր Նիկոլին, ձեր շեֆի դասընկեր Նիկոլին է ծառայում։ Շարժման առաջնորդները ոստիկաններին հորդորում են ծառայել հայրենիքին տված երթմանը, ինչպես դա արեցին բարձրաստիճան զինվորականները։ Տարոն Կոխլիկյան, Արփի Սուքյասյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։